Porsche-ի մոդելային շարքի ամենահաջող մոդելն այսօր համարվում է Cayenne-ն իր 7 տարատեսակներով։ Մինչդեռ 2002 թվականին, երբ այն ասպարեզ էր հանվում, շատերն էին գուժում նրա մոդալուտ վախճանը։ Սակայն Volkswagen-ի, Audi-ի և Porsche-ի համատեղ այս նախագիծը, որը շուկայում իր արտահայտությունը ստացավ Volkswagen Touareg, Audi Q7 և Porsche Cayenne մեքենաներով, ոչ միայն չտապալվեց, այլև շուկայական մեծ հաջողություններ և շահույթ ապահովեց երեք ընկերությունների համար։ Մեծ մասամբ Volkswagen-ի անժամանակվա ղեկավար Ferdinand Piëch-ի ջանքերի շնորհիվ, որը նաև Ferdinand Porsche-ի թոռն է, հնարավոր եղավ իրականացնել այս նախագիծը և մերձեցնել Porsche-ին Volkswagen-ի հետ։ Ինքը Piëch-ը բաժնետոմսերի ծանրակշիռ փաթեթների սեփականատեր է և Porsche-ում և Volkswagen-ում, և հենց այս դարի բիզնեսմեն ճանաչված մարդու անվան հետ է կապված և Audi-ի և ողջ Volkswagen Group-ի և Porsche-ի վերջին տասնամյակի բոլոր հաջողությունները։ Հենց նրա ղեկավարությամբ էլ ստեղծվում է երեք ընկերությունների պատմության մեջ առաջին ամենագնացի համատեղ նախագիծը, որի համար գիտահետազոտական և տեխնիկական կողմը ապահովում է Porsche-ն, իսկ ֆինանսավորումը Volkswagen Group-ը։ Կառուցվում է գործարան Սլովակիայի մայրաքաղաք Բրատիսլավայում, որտեղ ամբողջությամբ արտադրվում է Touareg-ը և մասամբ հավաքվում Cayenne-ի թափքերը։ Այնուհետև հատուկ գնացքով կիսահավաքված և ներկված թափքերը հասցվում են այստեղ, Լայպցիգ, որտեղ թափքերը միավորվում են ընթացային մասերի հետ։ Այս պրոցեսն անվանվում է հարսանիք։ Porsche-ի համար Լայպցիգի այս գործարանն ու սպասարկման կենտրոնն ունի սկզբունքային նշանակություն։ Ի տարբերություն Volkswagen-ի, որի գործարանները սփռված են աշխարհով մեկ և արտադրող երկրի պիտակն այնքան էլ մեծ նշանակություն չունի մասսայական արտադրանքի համար, ապա Porsche-ի նման բացառիկ մեքենաներ թողարկող ընկերության համար սկզբունքային նշանակություն ունի իր արտադրանքի վրա գրել պատրաստված է Գերմանիայում։ Բացի Porsche Cayenne-ից Leipzig-ի այս գործարանում հավաքվում էր նաև Porsche-ի ամենաթանկարժեք և արագընթաց սուպեր մեքենան, Carrera GT-ն։ Սակայն 1270 օրինակով այս բացառիկ մեքենայի արտադրությունը արդեն հավաքվել է, իսկ դրա փոխարեն այստեղ կարտադրվի Porsche-ի նորագույն մոդելը, 4-դռնանի Panamera-ն։ Ճիշտ է, մեր գործարանում լինելու ընթացքում չէր թույլատրվում նկարահանել Panamera-ին ընդհանրապես և արտադրությունը մասնավորապես, քանի որ դեռևս այն պաշտոնապես չեն ներկայացվել։ Սակայն այժմ Պեկինի ավտոսալոնում պաշտոնապես ցուցադրվելուց հետո Panamera-ն գաղտնաձեռցվել է, իսկ ցանկացողները կարող են պատվերներ ձևավորել Հայաստանում Porsche-ի պաշտոնական ներկայացուցիչ Autohaus ընկերությունում։ Սակայն վերադառնանք Cayenne-ին, ավելի ճիշտ Cayenne-ներին, որոնք սպասում են մեզ հերթական փորձության համար, այս անգամ արդեն արտաճանապարհային փորձադաշտում, որն ինչպես հիշում եք նախինում եղել է սովետական զորքերի տանկերի համար նախատեսված փորձադաշտ։ Նախինում ես առիթներ ունեցել եմ արձանագրելու, թե որքան քիչ ենք մենք օգտագործում մեր մեքենաների պոտենցիալը, իսկ շատ դեպքերում ուղղակի տեղակ չենք, թե ինչի են ընդունակ դրանք։ Porsche Cayenne-ը մեզանում ընկալվում է որպես արագընթաց, պատկառելի, հեղինակավոր և թանկարժեք ստատուսային մեքենա, որի հետ դժվար է մրցակցել սովորական ճանապարհներին։ Դա անկասկած այդպես է, սակայն դա Cayenne-ի կերպարի չափազանց նեղ ընկալում է։ Շատերին թվում է, թե Cayenne-ը պարկետային ջիպ է, որը ճանապարհներից դուրս այնքան էլ վստահ չի կարող իրեն զգալ։ Մյուս կողմից էլ Cayenne-ի նման թանկարժեք ամենագնացները չեն գնվում արտաճանապարհային ռալի ռեյդերի կամ անանցանելի խոչընդոտներ հաղթահարելու համար։ Դրանց հիմնական բնակության վայրերը արագընթաց մայրուղիներն են և քաղաքները, ընդ որում քաղաքների այն հատվածները, որտեղ բնակվում են առավելապես ապահոված գնորդները։ Այդ պատճառով էլ թերևս առօրյայում չես հանդիպի Porsche Cayenne-ի
որը մաղացում է զառիվեր կամ անիվները գետնից կտրված առելի փոսեր հաղթարում։ Սակայն, եթե այնուամենայնիվ տեսնեք այդպիսի տեսարան, ի զարմացեք, այլ իմացեք, որ Porsche Cayenne-ը հավասարը հավասարի կարող է մրցակցել ամենաանցունակ ջիպերի հետ։ Կատարել ցանկացած արտաճանապարհային վարժություն, հաղթահարել ցանկացած խոչընդոտ, ջրային արգելքներ, թեկություններ, փոսեր։ Մեր խմբի որոշ մասնակիցներ, որոնք ունեն Porsche Cayenne, ուղղակի ցնցված են մեքենաների անցունակությամբ և սեփական մեքենաների վերաբերյալ մակերեսային պատկերացմամբ։ Սակայն նրանց էլ կարելի է հասկանալ, քանի որ երբեք իրենց մեքենաներով նման իրավիճակներում չեն հայտնվել, ուստի և պատկերացում անգամ չեն ունեցել իրենց մեքենաների նման հնարավորությունների մասին։ Իսկ հիմա րոպե առ րոպե ոգևորվելով Cayenne-ի անխորտակելի ընթացքից, նրանք ուրախությամբ հաղթահարում են հերթական խոչընդոտը, այն երջանիկ գիտակցության, որ մարդ ունենում է, երբ գտնում է մի որևէ թանկարժեք իր, որի գոյության մասին պատկերացում անգամ չուներ։ Սակայն, սա դեռ ամենը չէ։ Արտաճանապարհային այս վարժանքներից հետո մեր ծրագրի վերջին կետը նախատեսում էր ինչ-որ տաքսիների վարում, որին մենք այնքան էլ ուշադրություն չենք դարձրել նախորդ բոլոր տպավորիչ փորձարկումների պատճառով։ Ինչ տաքսիներ են դրանք, ով և որտեղ պետք է վարել, այդպես էլ պարզ չէր։ Ավարտելով արտաճանապարհային փորձարկումները, մենք շշմեցուցիչ տպավորություններով վերադարձանք մրցարշավային վազգուղի, որտեղ քիչ առաջ փորձարկում էինք կայմանները, բոքսերներն ու 911-ները։ Հանկարծ երկու սև Cayenne-ներ ահռելի արագությամբ անցնելով ստարտ-ֆինիշ ուղաձիգով մոտեցավ Laguna Seca-ի նշանավոր խցանահան ոլորանին։ Թվում էր ուր որ է նա կարգելակի, սակայն նահապաղում էր։ Եվ միայն վերջին ակնթարթին արգելակելով և մեքենան դնելով կողասահքի մեջ, ավադողի սարսափելի ճռռոցով կարողացավ մտնել շրջադարձը։ Ուրեմն սա է տաքսին։ Երկու սև Cayenne-ներ, որոնք վարում էին գործարանային մրցարշավորդները, հերթով անցնում էին վազգուղին, իրենց սալոններում տանելով մեր ինտերնացիոնալ խմբի բոլոր անդամներին։ Այդպիսի էքստրեմալ վարում դժվար էր պատկերացնել, քանի որ մենք գտնվում էինք արտաճանապարհային ունիվերսալ թափկով մեքենաների մեջ, որոնք քիչ առաջ անցունակության հրաշքներ էին ցուցաբերում տանկային փորձադաշտում։ Այդպես չի լինում, մեքենան չի կարող հավասարապես զարմացնել իրար հակասող իրավիճակներում, և վերջապես գոյություն ունեն ֆիզիկայի օրենքներ և այսպես կոչված ծանրության բարձր կենտրոն։ Սակայն ում ես ասում, Porsche-ի երիտասարդ մրցարշավորդն այնպես էր կառավարում Cayenne-ին, կարծես պորտալարն այդտեղ էին կտրել։ Թույլ չէ, որ մեկ ժամանոց այս խելայեղ երթից հետո դեն են նետվելու երկու ձեռք թանկարժեք անվադողեր։ Կարևորն այն է, որպեսզի մենք վերջնականապես համոզվենք Porsche Cayenne-ի անզուգական հնարավորություններում, որպեսզի մենք նույնպես վարակվենք այդ անդավաճան սիրով և հիացմունքով դեպի Porsche-ն, ինչպես իրենք։ Երիտասարդի այդ վստահ և կրակոտ վարումը մի վերջնական և գեղեցիկ ակորդ էր մեր տպավորություններով ու հույզերով լի ճանապարհորդությունում։ Մի եզրափակիչ վրձնահարված գերմանական ինժեներական մտքի հայլուն դիմանկարին, որի անունն է Porsche։ Porsche պատրաստված է Գերմանիայում։
Thank you.